Երևանի ավագանու հարգելի անդամներ, 2023 թվականի հոկտեմբերի 5-ի Երևանի ավագանու 11-րդ նստաշրջանի արտահերթ նիստի աշխատանքներին մասնակցում են ավագանու 34 անդամ, քվորում ունենք, նիստը հայտարարում եմ բացված։ Արտահերթ նիստ հրավիրելու մասին որոշումը ձեզ տրամադրված է, ավագանու արտահերթ նիստի օրակարգում ընդգրկված է 1 հարց։ Երևանի ավագանու հարգելի անդամներ, օրակարգում ընդգրկված Երևան քաղաքի ավագանու 2009 թվականի հունիսի 18-ի համար 1N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին, ավագանու որոշման նախագիծը առաջարկում ենք քննարկել որպես զեկուցվող։ Եվ այսպես Երևան քաղաքի ավագանու 2009 թվականի հունիսի 18-ի համար 1N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին նախագիծը զեկուցող Երևանի քաղաքապետի տեղակալ Սուրեն Գրիգորյան։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ավագանու հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, հոկտեմբերի 10-ին ըստ օրենքով սահմանված կարգի, ընտրական օրենսգրքով սահմանված կարգի, ավագանու կողմից պետք է ընտրվի Երևան քաղաքի քաղաքապետը։ Առաջի դեպքն է գործող օրենսդրության պայմաններում, որ քաղաքապետ չի նշանակվում ուժերից մեկի 50%-ից ավելի ձայն հավաքելու արդյունքում, ուստի ուսումնասիրելով կանոնակարգը ավագանու գործընկերների հետ և մասնավորապես պարոն Գալջյանի հետ, իրավաբանական վարչության հետ, պարզ դարձավ, որ մանրամասն կանոնակարգում այդ նիստի, թե ինչպես պետք է այդ նիստը անցկացվի, կանոնակարգում ցավոք բացակայում է։ Բացի այդ, մենք ունենք հիմա օրենքում, օրինակ մի դրվակ ընդամենը նշեմ, որ չնայած բաց քվեարկությանը, նշված է, որ քվեարկությունը պետք է անցկացվի քվեաթերթիկներով, և կոնկրետ թե ինչպես այդ գործընթացը պետք է ապահովի, նշված չէր։ Առաջին հերթին կանոնակարգի փոփոխությունները ուղղված են հենց այդ գործընթացը կանոնակարգելուն։ Բացի այդ, քանի որ կանոնակարգը երկար ժամանակ չէր փոփոխվել օրենսդրության փոփոխման պայմաններում, նաև այս առիթը օգտագործելով մի շարք թերություններ կանոնակարգի շտկվել են և համապատասխանացվել են օրենքին։ Ընդհանուր առմամբ այսքան է, եթե ավելի մանրամասն ինչ-որ կոնկրետ կետով հարց կա, սիրով կլսեմ, կպատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, խնդրեմ գրանցվենք հարցերի համար, հարցեր զեկուցողին։ Ունենք մեկ հարց, Անի Խաչատրյան, խնդրեմ։ Պարոն Գրիգորյան, այդ քվեաթերթիկներով քվեարկելու մասը, բայց մենակ Երևանում չի այդ խնդիրը, չէ՞, ինքը համատարած բնույթ է կրում, որովհետև նույն մեղրիկ ընտրություններին մենք այդ խնդիրն ունեցել ենք, մարդիկ բաց գրում էին անուն ազգանունը տակը թերթիկի վրա, որովհետև գրած էր պետքա թերթիկի վրա քվեարկես, ինքը այսինքն օրենքում է, չէ՞, խնդիրը, ոչ թե Երևանի օրենքում։ Այո, Տիկին Խաչատրյան, բայց այդ օրենքում դա սահմանված է, բայց թե կոնկրետ գործընթացը ինչպես պետք է կազմակերպվեր, պետք է սահմանվեր կանոնակարգում, որը չկար, և այսօրվա ընդունվելիք որոշումը հենց այդ կանոնակարգումների սահմանմանն է ուղված, բայց ես չեմ բացառում, որ մենք հետագայում կարող ենք ազգային ժողովի գործընկերների մոտ այս հարցը բարձրաձայնել, ընդհանուր այս խնդիրը լուծել, բայց հանուն արդարության նաև նշեմ, որ անմիջապես ընտրություններից առաջ օրենքում ինչ-որ ամենաաննշան փոփոխությունը հաճախ շահարկումների առարկա է դառնում, դրա համար մենք համարեցինք, որ ամեն դեպքում հիմա կազմակերպենք այնպես, ինչպես օրենքով, գործող օրենքով նախատեսված է, հետագայի համար կարող ենք այդ հարցը բարձրաձայնել, եթե ազգային ժողովի մեր գործընկերները մեր դիրքորոշումը կկիսեն, արդեն համապարփակ օրենսդրական փոփոխություններ կարծում եմ կկատարվի։ Հա, հենց դա էի հարցում, որտեվ ինքը ոնց որ ձեռք առնենք մենք մեզ բաց քվեաթերթիկով քվեարկելը, որ նա չկա տենց վասկացողություն։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Խաչատրյան, այլ հարցեր չունեն գրանցված, և հարակից զեկուցող իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մարատ Թոխյան։ Շնորհակալություն, հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն։ Շնորհակալություն, պարոն Թոխյան, հարցեր հարակից զեկուցողին ձեռքով, խնդրեմ, եթե ունենք։ Չունենք հարցեր, և հարգելի գործընկերներ, գրանցվենք ելույթների համար։
Չունենք գրանցված ելույթներ, եզրափակիչ ելույթներ, պարոն Գրիգորյան, պարոն Թովյան, չունենք։ Շատ լավ, գրանցվենք քվեարկության համար այդ դեպքում։ Քվեարկություն։ Պարոն Հովանեսյան, իմ քարտը չի աշխատում, չեմ կարող գրանցվեմ։ Պավել Սարգսյան։ Կմոտենաք, հա՞։ Պարոն Սարգսյան, կարող ենք այս պահին լուծել, թե չեն կարող։ Եթե այս պահին կարող։ Չի նմարա։ Շատ լավ։ Շատ լավ։ Այդ դեպքում ինձ մոտ արձանագրված 33.0.0 որոշումը ընդունվեց, և քանի որ այսօր ունենք մեկ հարց, ավագանու արգելի անդամներ, 2023 թվականի հոկտեմբերի 5-ի արտահերթ նիստի օրակարգը սպառվեց, բոլորին շնորհակալություն։